Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Լիլիթ Դալակյանի հետ, կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին և հավանել այս տեսանյութը ցանկության դեպքում։ Բարև ձեզ, Տիկին Դալակյան։ Բարև ձեզ. Տիկին Դալակյան, Ադրբեջանը պաշտոնապես մերժեց Նիկոլ Փաշինյանի առաջարկած տարբերակը պայմանագրի հատվածական ստորագրման հետ կապված, Ալիևը հայտարարեց, որ իրեն ծանոթ չի նման նախադեպ, որ այդ ֆորմատով ստորագրվեն։ Ինչ եք կարծում, ի վերջո այս խնդիրը ինչպես է հանգուցալուծվելու։ Դե Ալիևը նպատակ չունի գնալ խաղաղության, ինչ վերաբերում է ծանոթ լինելու նախադեպին, որ սկզբում վիճելի հարցերն են կարգավորվում, հետո հնարավոր է հետագային թողնվեն այն հարցերը, որոնք վիճելի չեն, նախադեպը շատ կա, նրա մասին կարելի է խոսել, հենց մենք փուլային տարբերակը, որ Լավրովը առաջարկում էր, հենց նրա մասին էր սկզբում տալ 5 շրջան, հետո սա, հետո նա, Հայաստանը ոչ թե չհամաձայնվեց, որովհետև դեմ էր փուլային տարբերակին, այլ որովհետև հասկանում էր, որ փուլային Արաբակով Լեռնային Ղարաբաղի այդպես կոչված միջանկյալ կարգավիճակը իրենից ոչինչ չի ենթադրելու, նույնիսկ Սերժ Սարգսյանն էր դա գիտակցում և դեմ էին, քանի որ հստակ երաշխիքներ չկային։ Հակառակ դեպքում փուլային տարբերակին այդ ժամանակ Ալիևը համաձայն էր Ղարաբաղի հարցը լուծելու հետ կապված։ Համենայն դեպս աշխարհում էլ հայտնի չէ դեպք, երբ ուժի սպառնալիքի տակ ստիպում են երկրին գնալ սահմանազատման։ Օրինակ ասում են, եթե այդ գյուղերը մեզ չտակ, մի շաբաթից կհարձակվենք։ Եթե այդպես նայենք, մեզ էլ շատ դեպքեր են հայտնի, որ Ալիևին հայտնի չի։ Իսկ ընդհանուր առմամբ կարելի ասել, որ Ալիև ուղղակի չի ուզում գնալ խաղաղության, ինչի մասին արդեն տարուց ավելի է մենք խոսում ենք, չնայած իշխանություններն ասում էին, որ մոտ է, բայց պարզ է, որ Ալիևին հիմա ձեռը տու չի, Ալիևը սպասողական վիճակում է, աշխարհում Միացյալ Նահանգների ընտրությունների հետ կապված, Վրաստանի ընտրությունների հետ կապված մի քանի օր է մնացել, ռուս-ուկրաինական ռազմաճակատում Ռուսաստանի իրավիճակի հետ կապված, և այս պահին նա չի գնա որևէ փաստաթղթի ստորագրման, դա ակնհայտ է։ Նիկոլ Փաշինյանը առաջարկել է նաև Ալիևին ըստ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի արտգործնախարարների մակարդակով լինի հանդիպում, համաձայնեցնեն խաղաղության պայմանագրի այն մեկ քանի կետերը, որոնց շուրջ ունեն տարաձայնություններ, և COP 29-ից առաջ դա ստորագրել։ Նախ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը դուք ինչպես եք մեկնաբանում։ Ճիշտն ասած, ես չեմ հասկանում այդ մղումը, շատ եմ խոսել դրա մասին, ամեն գնով ստորագրել ինչ որ փաստաթուղթ, թե 60%-ը կհամաձայնվեցվի, թե 90%-ը կհամաձայնվեցի, կարևոր կետերը կհամաձայնեցվեն, թե անկարևոր, մենք չգիտենք, չէ՞, որ ասեն 80%-ը համաձայնեցված է, կարող է 20%-ն էլ գլխավոր կետերը, 80-ի մեջ ի՞նչն է մտնում, այսինքն ամեն կերպ նպատակ կա ստորագրել փաստաթուղթ, հիմա չեմ հասկանում, Նիկոլ Փաշինյանը իրոք կարծում է, որ նույնիսկ եթե Ալիևը ինչ-որ փաստաթուղթ ստորագրի, այդ փաստաթուղթը չի արժանանա այն ճակատագրին, ինչին արժանացել են Ալիևի ստորագրած մնացած 100 հազարավոր այլ փաստաթղթերը, այսինքն ինչ նպատակ կա, առավելևս որ երաշխիքի ինստիտուտ էլ չկա, գոնե իմանան երաշխավորողներ կան, մտածում են շուտ ստորագրի, որ երաշխիքների ազդեցության ներքո գնանք խաղաղության, ոչ երաշխիք կա, ոչ միջնորդ կա, անկողնական միջնորդ, ոչ մենք վստահենք, որ Ալիևը իր խոսքը կկատարի, հա հակառակը գիտենք, որ չի կատարելու։ Էս ինչ մղում է թուղթ ստանալ, ես չեմ հասկանում, որ կարծես մուրում ենք, որ Ալիևը ինչ-որ մի փաստաթուղթ ստորագրի, որը մեզ ոչինչ չի տալու։ Փոխանակ Ալիևին պատասխանենք, այն օրը, ու դա քիչ է քննարկվում մամուլում, Ալիևը դատի է մեզ տվել Ադրբեջանում էկոլոգիական հանցագործությունների համար Լեռնային Ղարաբաղում, ասել է, որ 30 տարի օկուպացրել էինք այդ տարածքները, եւ այնտեղ էկոլոգիական հանցագործություններ եկան։ Հիմա փոխանակ Հայաստանը պատասխանի, նախ ասի, որ 30 տարի օկուպացիայի մասին խոսք դինել չի կարող, կար Մինսկի խումբ, ինքն էլ պատասխան հնչեցնի, ես չեմ հասկանում ինչա կատարվում, Ալիևը մեզ դատի է տալիս հնացածին մեղադրանքներով, մենք մեր օրինական, ինչպես ասում էր Փաշինյանը, լեգիտիմ իրավունքներին տեր չեն կանգնում, ընկել ենք ինչ-որ փաստաթղթի հետևից, չգիտեմ արդեն սա ինչի մասին է խոսում, ռեալ չեն գնահատում ներքաղաքական և արտաքին ներողություն քաղաքական իրավիճակը անվտանգային։ Դուք որ ասում եք Ալիևը էկոլոգիական խնդիրների համար դատի է ենթադրյալ, հա, խնդիրների համար դատի է տվել, նկատի ունեք Արցախի նախկին իշխանությանը ներկայացրած նոր հոդվածները, թե սա այլ
Գոն Ոչ, սա նոր մեղադրանք է Հայաստանի Հանրապետությանը, նախ մեղադրում են 30 տարվա օկուպացիայի մեջ եւ երկրորդ կետով 30 տարվա օկուպացիայի ժամանակ ապօրինի անտառահատումների, ջրամբարների աղտոտման եւ այլ մեղադրանքներով։ Ես կարող եմ այդ լինքը, այսպես ասենք, հաղորդման հատվածում նշել հետագայում, բայց այսինքն ոչ, դա ընդհանրապես Արցախի ղեկավարությունը չի վերաբերում, նույնիսկ եթե վերաբերեր, բայց սա այլ հարց է, սա Հայաստանի Հանրապետության 30 տարվա օկուպացիայի մեջ մեղադրելն է, որից հետո կասի մի հատ կոնտրիբուցիա վճարեք։ Նշել է, չէ՞, դրա մասին էլ է խոսել։ Հիմա մարդը քայլեր է անում, դիմում է դատարան, դուք չեք հասկանում, փոխանակ դրա պատասխանեք, դուք էլ ագրեսիվ դիվանագիտություն վարեք այն դեպքում, երբ հեքիաթները, որ լավ հանգիստ սուս մնանք, խաղաղություն կլինի, չեղան, ըստեյության ամեն ինչի մասին չեն մոռացանք, ոչինչի մասին չեն խոսում, ոչ մի պահանջ չեն դնում, ասում են գոնե խաղաղություն կլինի, ամեն օր ասում ասենք օգ 29-ից հետո եւ իշխանությունից հնարավոր է պատերազմ։ Էլ ինչի համար ենք լռում, այսինքն ավելի լավ այն չա, լռենք վերանանք, թե կարելի է մի երկու բառը մենք ասենք, ես չեմ հասկանում, դրա փոխարեն անկել ենք Ալիևին, համոզում ենք, որ 60%-ը ստորագրի, 20%-ը ստորագրի, նայում մեզ ձեռք առնում, ասում ես դեզ ման չեմ տեսել, ես չգիտեմ, նորից եմ կրկնում, շատ հիասթափված եմ, ես իշխանությունների վարած արտաքին քաղաքականությունից, հենա ներքինն էլ դնենք մի կողմ։ Օրինակ, որ ասում եք գոնե մի երկու բան էլ Երևանն ասի, ի՞նչ պետք է ասի Երևանը, որ չի ասում։ Ասենք, տեսեք, այնքան շատ է, եթե սկսենք նոյեմբերի 9-ից, նախ նրանից, որ ասեն, դուք որ կատարեք, մենք էլ կկատարենք, իրենք չեն կատարել, ու դուք արդարադատության դատարանը Լաչինի միջանց կարտահայտություններ արել եւ վճիռեր կայացել, ես վերջերս ԱՊՀ-ում Լաչինը համարվում է մշակութային քաղաք, Հայաստանը լռում է, նախ մեկ, այսինքն փոխանակ ասեն, այդպեսի վճիռ կա, նոյեմբերի 9-ը կա, այդ որ ասում եք, երկրորդը գերիների վերադարձի մասին խոսում են այն ժամանակ, երբ որ Ալիևը ասում է նոյեմբերի 9-ը կատարեք, մենք պատասխանում ենք, մենք երբեք առաջինը չենք ասում, բա գերիները, բա բոլորը, բոլորի դիմաց, բա այսպիսի բան ենք խոսացել, չեն ասում, որ ասենք նույն Արցախի հետ կապած այդ Մինսկի խումբը, որ ասում են ցրեք, Հայաստանը ինչ իրավունք ունի այդպեսի քայլի գնա, Հայաստանը եւ Ադրբեջանը ստորագրել են պայմանավորվածություն, որ Լեռնային Ղարաբաղի հարցը վիճելի է, այսինքն մենք այդպեսի որոշ ներ չեն կարող կայացնել։ Փաշինյանը պատերազմից հետո իր նախադրական քարոզչության ժամանակ ասում էր, որ էթնիկ զտման եւ անջատում հանուն քրկության սկզբունքով պաշտպանելու է Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքները։ Հիմա Արցախ բառը ասում ես, հարցակվում են մեզ վրա, ասում են՝ մի խոսացեք, պատերազմ կլինի։ Այսինքն այդքան բան, այն ինչ ասեմ, որ ասենք պարոն Կիրակոսյան, պատերազմական հանցագործությունների մասին չեն խոսում, որ ֆոսֆոր է կիրառել ընդեղ, որ Հայաստանի տարածքները օկուպացրել են։ Այսինքն այդ սահմանադրության մասն էլ, որ արդեն ասում են Ադրբեջանի սահմանադրությունն էլ ունի պահանջներ, 6 ամիսը այստեղ գոչում էինք, նոր սկսեցին իրենք էլ մի երկու բառ ասել։ Սա է մեր ժողովրդ համիշտ տեսում է, ամեն շատ է հասկանում է։ Եվ որ ասում են Արցախի մասին էլ մի խոսացեք, գիտեք, ես այսպեսի մի բան ասեմ, արցախցիների հանդեպ նախ մի կողմ է դա բացասական վերաբերմունք, որ ես իշխանությունը ուզում է ձևավորել, գլխավոր արցախցիները, որոնք այս երկիրը թալանել են, այսօր իրենց հետ լավ բիզնեսի մեջ են եւ արթարացվում են, իրենց մասին խոսացեք, սովորական արցախցիների վրա թույն մի կուտակեք։ Եվ երկրորդը, դա հայկական հող է եղել, մեր զինվորները այնտեղ մահացել են, զոհվել են, դա մեր հայրենիքն է եղել, արցախցիների վերաբերմունքով չենք որոշում Արցախը Հայաստանի հետ կապ ունի թե ոչ։ Բացի այդ, մենք նշել ենք Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգության կարևոր բաղադրիչներից է, իհարկե չենք ասում հետ բերեք Արցախը, պարզ է, որ այս պահին մենք ռեալ պոլիտիկից ենք խոսում, բայց եթե աշխարի բոլոր երկրները, Հոլանդիայից սկսած, բանաձևեր են ընդունում, դուք լուր եք, Ալիևն ձեզ օկուպացիայի համար մեղադրանքներ է տալիս, դրա համար էինք ասում խոսեք, որ հիմա էլ նա ձեզ մեղադրանքներ չհնչեցնի։ Ինչու է ձեզ իշխանությունը լռում այս ձեր բարձրացրած հարցերի շուրջ։ Որովհետև իրենք իշխանություն պահելու խնդիր ունեն, ի՞նչ արեցին այստեղ, պարոն Կիրակոսյան, սկսեցին արցախցիներին մեղադրել, հայ ժողովրդի վրա էլ, չէ՞, բարձեցին, որ մենք 30 տարի տանջել ենք Ալիևին, հիմա ինքը մեզ պիտի տանջի, այսինքն իրենց ձախողումները անընդհատ բարթում են հայ ժողովրդի վրա, արցախցիների վրա, նախկինների վրա, որոնց հետ իրենք տենդերներ են շահում, որոնց հետ նստում են մի խորհրդանում, իրար ասում են սուսմնա, թե չէ գիտես ինչ կլինի, այսինքն բոլորը մեղավոր են, բացի իրենցից, բոլորը,
ով էլ ուզում է մի բան ասի, ասեն պատերազմ ես ուզում։ Իսկ երբ որ իրենք ասեն, բայց ոնց որ խաղաղություն չի լինում, պատերազմ ա լինելու, հարց ենք տալի, ասեն լավ ենք անում, ժողովուրդը մեզ մանդատ ա տվել 100%-անոց, մենք ոնց կուզենք կանենք։ Հարցնում ես, ասում ես հիմա մենք Եվրոպա գնում ենք, թե չէ, ասում ես գիտեմ, ուզում ենք գնանք, թե չէ, ես ոչ մեկից չեմ ասի, եւ մենակ ես եմ շփվում, ես գիտեմ Եվրոպան սպասում ա, թե չէ, ես սրա մասին ա։ Արտաքին քաղաքականություն չկա, կան նպատակ ուղղակի իշխանություն պահել, ոչինչ չասել, որ հանկարծ վտանգավոր իրավիճակում չհայտնվեն։ Նույնը դիվերսիֆիկացիա, որովհետև Պուտինին չնյարդայնացնեն եւ Պուտինը չփորձի այստեղ իրականում իշխանապողության գնալ, Հայաստանի կախումը Ռուսաստանից ավելի են մեծացնում։ Ամբողջ նպատակը ուղղակի իշխանություն պահելն է եւ ժամանակ ձգելը։ Հիմա պատերազմը կարող է վաղը չեմ սորը սկսվի, կարեւորը այսօր չի սկսվում, կարկախոսը դա է։ Բայց ինչպես են օրինակը կախումը Ռուսաստանից մեծացնում, երբ որ մենք տեսնում ենք, որ անցակետերից ռուսներին հանում են, սամանին հայրենի ռուսները միասին են սկսելու հունվարի 1-ով ծառայություն իրականացնել։ Խոսքը տնտեսական ապրանքաշրջանառության մասին է, Եվրամիությունը առաջին հերթին հենց տնտեսական դիվերսիֆիկացման մասին է, այսինքն եթե դուք 4-5 տարի ա խոսում եք տնտեսական անվտանգության մասին, ցորենը ասում եք, ցորեն մի կերեք, բրինձ կերեք, այսինքն սա հումոր է, ես չեմ հասկանում։ Ուրեմն այս աշխարհում հենց նույն Ղազախստանը, ուր գնացել է Հայաստանի հանրապետության նախագահը, 10-նյակի մեջ է մտնում այն երկրները, որոնք ցորեն են արտահանում, այսինքն չի կարելի, չենք հասկանում 2-3 միլիոն ակցիան համար ծորենի անվտանգություն ապահովել, սրա մասին է խոսքը նախ, տնտեսական, էներգետիկ կամ ատոմական է կառուցում Միացյալ Նահանգների հետ, ինչ եղավ, ինչ որոշեցիք, մի տարիա դա էի խոսում, ապրիլի 5-ի գովաբանում, ինչ կար դրա տակ, ոչ մի բան։ Եվ ամենակարևորը, որ ասպեք սահմանին, նախ ես ասել եմ, այդտեղ ռուսներն են շարունակելու մնալ, դա Ռուսաստանի համար կարմիր գիծ չի, որ հայերն են այդտեղ ներկայություն ապահովում։ Եվ երկրորդը, ես նշել եմ, թե հետարքիրը ինչ է զիջել Փաշինյանը դրա դիմաց։ Հիմա ես ոչինչ չեմ կարող պնդել, բայց այս 2 օրը Նիկոլ Փաշինյանը սկսել է խոսել, որ նոյեմբերի 9-ով այո ռուսական ներկայություն կա Զանգեզուրում, դա անվանում է մոնիտորինգ։ Բայց դա մոնիտորինգ չի, երբ որ մենք ուշադիր կարդում ենք փաստաթղթին, այնտեղ գրած է կոնտրոլ, վերահսկողություն։ Վերահսկողությունը եւ մոնիտորինգը տարբեր բաներ են։ Եվ Տիկին Զախարովան դրամա էլ ասում է բառախաղեր մի արեք։ Այսինքն Փաշինյանը հիմա ընդունում է, որ իրենց ներկայությունը պետք է լինի ուղղակի մոնիտորինգ անեն։ Մինչև այդ ընդհանրապես ասում էին, այդ ներկայությունը այնտեղ գրված չի։ Այսինքն այս որոշ ժամանակ մեզ հերիք է հասկանալու համար, թե ինչ է ստացել Ռուսաստանը այս հարցում մեզնից։ Մի բան ակնհայտ է, գիտեք, ես էստեղ ուղղակի Փաշինյանին քննադատելով զբաղված չեմ, եթե իրենք դրական մի բան են անում, մենք գնում ենք պաշտպանում ենք, վերջում էլ մեզ մեղադրում են, ասում են դու իշխանամետ ես, բայց չի կարելի, չէ՞, որ ակնհայտ զախողման եք տանում բոլոր ոլորտները, արդարադատությունից էլ սկսած, մենք չենք կարող լռել, որովհետև այս երկրի անվտանգության հարցն է էստեղ դրված։ Հիմա Հայաստանը ուր է գնում, Եվրոպա է գնում, թե հարաբերությունները Ռուսաստանի հետ է խորացնում։ Դա էլ այսօր ես 3 հարցազրույցներից մեկում էլի խոսեցի, որ սա արհեստական հարց է մտել օրակարգին, ինչ նշանակում Հայաստանը ուր է գնում։ Բերել են բանավեճ են անում, մի կողմն ասում է մենք Ռուսաստանի հետ պիտի լինենք, մյուսը Եվրոպայի հետ։ Մեկ րոպե, այդ հարցերը որոշում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որ ասում են դուք հիմա ում կողմից եք, այստեղ ֆուտբոլ չի, որ ինչ-որ մեկի կողմը լինենք։ Ես պետք է իմանամ, արդյոք Հայաստանի Հանրապետության իշխանությունը բանակցություններ վարում է Եվրո միության հետ, խորը ասոցացում անվանեք դա, թե թեկնածություն անվանեք, չգիտեմ, հարաբերությունների խորացման ուղղությամբ արդյոք վարում է։ Երկրորդը, Եվրամիությունը պատրաստ է ընդլայնման։ Երրորդը, ինչ է արել Հայաստանի Հանրապետության իշխանությունը եւ այն փոխհասարակությունը, որոնք պարտավոր են կատարել ՍԵՊԱ-ն եւ վերջապես ժողովրդին տալ բացատրություններ, իրենք պիտի պատասխանեն, պատրաստ են թե ոչ, սպասում են թե ոչ։ Եկել են մարդկանց են հարցնում, պարոն Կիրակոսյան, որոնք դրա մասին միայն գուշակություններ կարող են անել կամ ինչոր բարերից կախված եզրակացություններ տա։ Դուք Հայաստանի Հանրապետության ղեկավարն եք, դուք պարտավոր եք ուղիղ եթերում պատասխանել այդ հարցերին, ասել այո պատրաստ ենք կամ ոչ պատրաստ չենք, պատրաստ կլինենք 5 տարուց օրինակ, կամ գիտեք հայ ժողովուրդ մեզ չեն սպասում, կամ ու բացատրեք, կամ գիտեք սա էլ է կարևոր, ասենք եթե մենք այսպեսի բաներ անենք, Ռուսաստանը այսպեսի բաներ կանի, դուք պատրաստ եք մի փոքր ծրտին դիմանալ։ Այսինքն մենք պետք է հասկանանք, պատրաստ ենք Հայաստանի Հանրապետության ժողովուրդ
ժողովուրդը դիմանալ ինչ-որ զրկանքների Ռուսաստանից իր կախումը թուլացնելու համար։ Այսպես պիտի լինի խոսակցությունը, ոչ թե բերեն մի կողմը ասի, այո, հենց վաղը մենք պետք է մտնենք Եվրամիություն, մյուս կողմն էլ ասի, եթե Ռուսաստանը չլինի, մենք կկործանվենք։ Ու դիսկուրսը սխալ է տարվում, պարոն Կիրակոսյան։ Տիկին Դալակյան, Արադ Միրզոյանը մասնակցելու է 3 գումարած 3-ին Ստամբուլում տեղի ունենալիք։ Սա ինչպես եք դուք գնահատում, արդյոք պետք է այն նման հանդիպումների մասնակցել, թե ոչ։ Ես հիշեցնեմ 3+3-ը մի ֆորմատ է, որտեղ տարածաշրջանային պետություններն են՝ Թուրքիան, Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան, Իրան և Վրաստանի համար, ինչպես նշել են, պատուհանը բաց է, ցանկության դեպքում կարող է միանալ։ Դե հետաքրքիր է, որ Վրաստանը չի մասնակցում, չնայած հիմա կարծես փորձում են Ռուսաստանի հետ հարաբերություններ կարգավորել, բայց սա կարևոր է, սա մեզ համար թողնում է տեղ ասելու հետագայում, որ եթե ոչ բոլոր երկրներն են մասնակցում, ուրեմն դա լեգիտիմ չէ, օրինակ։ Եվ երկրորդը, իհարկե, ես դեմ եմ այս 3+3 ձևաչափին, պարզ է, որ այդտեղ Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը միասին են, Իրանը հիմա մի տեսնում ենք, ծանր իրավիճակում է հայտնվել։ Ես դեմ եմ այս ձևաչափի մասնակցությանը, բայց ես միշտ այսպիսի սկզբունքից եմ ելնում, եթե չմասնակցելը ավելի վատ հետևանքներ կունենա, քան ուղղակի ձևականորեն մասնակցելը, կարելի է մասնակցել, օրինակ, որ ասեմ, ինչի է գնում BRICS նիստերին, ինչի է գնում ԱՊՀ ստերին։ Կարելի է մասնակցել, բայց բացրաձայնել այն հարցերը, որոնք կարևոր են քո երկրի համար, այսինքն մասնակցել, բայց այնպեսի իրավիճակում դնել մասնակիցներին, որ ել ընդհանրապես չուզենան, որ դու մասնակցես այդ ձևաչափերին։ Այսինքն կարևորը մասնակցությունն է, ապացուցելով քո տեսակետը, պաշտպանելով քո երկրի շահերը և մերկացնելով այդ հարթակում գտնվող այն պետություններին, որոնք աշխատում են քո դեմ։ Այսպիսի սկզբունքով կարելի է մասնակցել, եթե չմասնակցենք ընդհանրապես, իհարկե ավելի լավ կլիներ, բայց ես գիտեմ, հիմա այսպես ասենք, պիտի ասեն, բա դու չես մտածում Ռուսաստանը, Իրանը կնեղանան մեզանից, մասնակցեք, բայց ձեր շահերը պաշտպանեք։ Այն, որ ասում եք, այնպիսի իրավիճակում դնեն, որ մեր մասնակցությունը այլևս իրենց համար ցանկալի չլինի, այս օրինակ ֆորմատներում ի՞նչ պետք է անել։ Այսինքն բարձրաձայնել, որ ավելի, ոչ թե բարձրաձայնել այն ժամանակ, երբ որ Ալիևը պահանջ է ներկայացնում, Զախարովան պահանջ է ներկայացնում, ասել, որ նոյեմբերի 9-ը դուք էլ կանեք, մենք էլ կանենք, այլ բոլոր հարթակներում ասել, բարձրաձայնել, որ պարտավորությունները չկատարելու հետևանքով նոյեմբերի 9-ը այլևս չի գործում, որ Վլադիմիր Պուտինն էլ է ասել, որ նոյեմբերի 9-ը չի գործում այնպես, ինչպես կնքվել է, Իրանն էլ է ասել, որ նոյեմբերի 9-ը չի գործում, այդ հարթակում են, չէ՞, այդ երկրները, այսինքն կարելի է այնպեսի հարց բարձրաձայնել, իրենց բարդ իրավիճակում դնել, նույն Ալիևի մասին ասել, որ 30 տարվա օկուպացիայի համար մեր դեմ հայց է ներկայացնում, բայց ինքը խախտել է Մինսկի բոլոր պայմանավորվածությունները, այս պահին գտնվում է Հայաստանյան տարածքում, Պրահայի պայմանավորվածությունները չի կատարել, խոսել օբյեկտիվ, խոսել լեգիտիմ, որպեսզի դիմացինդ հասկանա, որ դու չես վախենում եւ կարողանում ես խոսել։ Էլի եմ ասում, դա ի՞նչն է, որ ենք պատերազմի կոչ ենք անում, այս խաղաղություն ասելով իրենք պատերազմ են բերում, իրենք էլ խոստովան որ հնարավոր է պատերազմ լինի։ Ուրեմն գուցե կարելի է փոխել էլի մի փոքր այդ դիվանագիտությունը եւ օրինական, լեգիտիմ, ինչպես սիրում է կրկնել Նիկոլ Փաշինյանը, պահանջներ ներկայացնել եւ փորձել այդ պահանջները բավարարել։ Տիկին Դալակյան, Ժնևում կայացել է Ալեն Սիմոնյանի եւ Թուրքիայի խորհրդարանի մեծ նախագահի հանդիպումը, եւ մինչ Ալեն Սիմոնյանը համացանցում գրել է շատ կարևոր հանդիպում, այդ հանդիպումից առաջ տեղեր ունեցել Թուրքիայի ազգային ժողովի մեծ ժողովի խոսնակի եւ Ադրբեջանի Միլի Մեջլիսի նախագահի հանդիպումը, որտեղ կրկին Զանգեզուրի միջանցքի հարցն է քննարկվել եւ նրանք իրենց երկխոսության դասքում հույս են հայտնել, որ Զանգեզուրի միջանցքը կարճ ժամանակում կբացվի, օգուտ բերելով Ադրբեջանին, Թուրքիային եւ տարածաշրջանի մյուս ժողովուրդներին։ Սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք այդ Զանգեզուրի միջանցքը ասվածը դեռ շարունակում է օրակարգում մնալ։
Զանգեզուրի միջանցք ասվածը շարունակում է օրակարգ ունենալ Ադրբեջանի համար և Ռուսաստանի։ Թուրքիան այստեղ խորամանկ դիվանագիտություն է վարում։ Ադրբեջանի հետ հանդիպելուց այո, ասում է Զանգեզուրի միջանցք։ Սակայն 1 օր առաջ էլ Թուրքիայի ուրեմն ենթատեսական ենթակառուցվածքների նախարարը նշեց մի կարևոր հա, որ գուցե Իրանի տարածքով է հնարավոր ապահովել Ադրբեջանի կապը Նախիջևանի հետ։ Պարզ է, սրանով հասկացնում են, որ եթե չենք կարողանում և այս պահին հնարավորել չի վերցնել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, եկեք այլ ճանապարհով գնանք։ Հիշում եք, Իրանն էլ էր առաջարկում Արաքսի վրայով երկաթուղի կառուցել, ավտոճանապարհ կառուցել եւ այլն, ինչը Ադրբեջանին պետք չի։ Ադրբեջանը ճանապարհ չի ուզում, Փաշինյանը անդադար դա է ասում, ճանապարհ եք ուզում, եկեք անցեք։ Իրենք հենց միջանցք են ուզում։ Այստեղ ուղղակի Թուրքիան ավելի պրագմատիկ է։ Նախ Թուրքիային ձեռնտու է այդ միջին միջանցքը բացելը Ռուսաստանի եւ Իրանի շրջանցով առանց ռուսական վերահսկողության։ Բացի այդ, արևմուտքը Թուրքիայի հետ աշխատել է, ճնշել է եւ Թուրքիան մի կողմ է քաշվել, այլևս այդքան ագրեսիվ այդ միջանցքը չի պահանջում։ Այստեղ այլ հարց է Ադրբեջանը։ Ադրբեջանը ինքը ցանկանում է միջանցք, որպեսզի հետագայում էլ այդտեղից վաղ սերմանի, այսինքն Զանգեզուրի Սյունիքի նկատմամբ նկարտումներ ունի, գիտեք, այդ արևմտյան Ադրբեջանը, եւ երկրորդը Ադրբեջանի ստիպում է նաեւ Վլադիմիր Պուտինը, որովհետեւ 2020 թվականի պատերազմի գլխավոր նպատակներից մեկը հենց այդ հաղորդումների վրա վերահսկողություն մաներներ։ Երբեմն ասում են, գիտեք, Ռուսաստանը ընդհանրապես չի ուզում, որ այդ ճանապարհը բացվի։ Այո, Ռուսաստանը չի ուզում, բայց դա Ռուսաստանի ուզելով չի։ Եթե աշխարհակահական բոլոր կենտրոնները, սկսած Չինաստանից, Հնդկաստանից եւ Միացյալ Նահանգներից եւ Եվրոպայից ուզում են, որ այդ ճանապարհը բացվի, Ռուսաստանը չի կարող դրան դեմ գնալ, գոնե ուզում է վերահսկի։ Այսինքն, եզրակացություն անելով, Ռուսաստանը, Ադրբեջանը այստեղ ընդհանուր շահեր ունեն, դրա համար մենք տեսնում ենք աննախադեպ մերձեցում Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ Զախարովայի ասած է, որ դուք չեք կարող ճնշել Ադրբեջանի, այդ մի կետով պիտի ճնշեն, ուրիշ կետ չկա, այսինքն այդ միջանցքն է իբրև թե չէ կռվանը։ Սա ցույց է տալիս, որ այդ երկու երկրները այդ հատվածի հետ կապված ունեն այլ նպատակներ։ Հիմա Թուրքիան էլ արևմուտքը իմանալով, որ մեծ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա, ասում են, դե դու էլ Ալիևին ճնշի, բայց այդքան հեշտ չի, որովհետև Ադրբեջանը ուժեղ է եւ ռուսական գործոնը եւ թուրքական։ Հետաքրքիր է, որ Հակամ Ֆիդանը թուրքական մամուլում նա արևմուտքի մարդ են այսպես անվանում իրեն, ավելի կոնստրուկտիվ է նա համարվում, եւ եթե Էրդողանը հեռանա, խոսում են, որ նրան փոխարինի Ֆիդանը, շատ հետաքրքիր զարգացում է կարող ունենալ։ Մի բան ակնհայտ է, Թուրքիայի համար առաջնային չէ Զանգեզուրում միջանցք ստանալը, իհարկե իրենք դա կցանկանային պանթուրքիստական նկատառումներից ելնելով, բայց իրենք հաշվի են նստում աշխարհակահական իրավիճակի հետ, իսկ Ալիևը Պուտինի ազդեցության ներքո ստացում է, եթե Պուտինը ուկրաինական ճակատում առաջ խաղացում ունենա, հնարավոր է կարողանան այդ հարցում առաջ գնալ, մանավանդ եթե Միացյալ Նահանգներում Տրամպը ընտրվի, Վրաստանն էլ խորանա ռուսական ազդեցության ներքո։ Եթե տեսեք, իրականում այդպես է, որ Ադրբեջանը Ալիև ամբողջությամբ կամ գերակշիռ մասով Վլադիմիր Պուտինի ազդեցության ներքո է, այդ դեպքում ինչպես ստացվեց, որ փոխվեց, այսպես ասած, մեծ եղբոր դերը Թուրքիայից անցավ Ռուսաստանին, որովհետև միշտ Թուրքիան է համարվել Ադրբեջանի վրա ազդեցություն ունեցող հիմնական պետությունը։ Դա փոխվեց Ղարաբաղը նվիրելուց հետո։ Երբ որ Ադրբեջանը հասկացավ, թե ինչ պարտատեր ունի, պարզ է, չէ՞, Թուրքիան, բայց ինչպես նշեց պարոն Դուգինը, առանց Ռուսաստանի օգնության երբեք Ադրբեջանը չէր կարող վերցնել, հետ վերցնել Լեռնային Ղարաբաղը չակերտավոր, նախ, որովհետև եթե իրենք մեզ ոչ միայն չխանգ, պետք չէր օգնել Ռուսաստանը, բայց նաև խանգարել է, այսօր արդեն խոսում են, որ հոպը չի աշխատել, խոսում են, որ մեր տվյալներն են փոխանակել, այստեղ այնպես արեցին, որ բանակում ասեն, լավ, դե մեկը ծախածա չկռվենք, այսինքն Ռուսաստանը հսկայական օգնություն է ցույց տալիս, այլ չասած, որ չի խառնվել ընդհանրապես, այ տարբերություն Թուրքիայի, որը օգնում էր Ադրբեջանին, Հայաստանին ոչ միայն չօգնեցին, այլև խանգարում էին, եւ դրա համար ռուսական ազդեցությունը ավելի է խորացել։ Ես այն օրը մի ադրբեջանցի փորձագետի էի լսում, շատ հետաքրքիր նախադասություն ասեց, ասեց, գիտեք, Լեռնային Ղարաբաղը ոչ թե նվեր էր Ալիևի համար, այլ, այսպես ասած, նաժվիվկա, հասկանում եք, ոնց ասեմ, թակարդ։
հակառակ դարձավ, այսինքն դրանով ինչ եղավ, Ռուսաստանը իր ազդեցությունը ավելի խորացրեց, Արևմուտքը սկսեց ճնշումներ կիրառել, Թուրքիան հիմա ասում է, բայց դու մեզ ես պարտ, Իսրայելը ասում է, մենք քեզ օգնել ենք, քո տարածքից պետք է Իրանին խփենք, այսինքն այդ հաղթանակներ վերջնական չի, աշխարհի բոլոր արևմտյան երկրները բանաձևեր են ընդունում Արցախում էթնիկ զտման մասին, դրա համար Ալիևը նյարդային է դարձել, նա հասկանում է, որ այդ իր հաղթանակը փուչիկ է հինգ երկրի հետ միասին, եւ կարող է մի օրեն մեկ էլ աշխարհի տերություններն ասեն Մինսկի խումբը պիտի վերականգնվի, դրա համար անընդհատ դրա լուսարումից է խոսում, այսինքն Ալիևը Ռուսաստանի ազդեցության տակ է անցել նախ Պարտքի հետևանքով, որովհետև Հայաստանին էլ հիմա էլ ճնշում է Զանգեզուրի հարցում, այսինքն Ալիևին Պուտինը քարտ բլանշ է տվել, ասում է երբ ուզում ես հարցակվի, մի բան էլ ասում է հարցակվի, Ալիևը չի հարցակում, զգուշանում է Արևմուտքից, եւ դրա համար իրենց հարաբերությունները այսօր ավելի սերտ են, ել չասած տնտեսական առումով էլ Ադրբեջանը, մենք գիտենք, ռուսական սանկցիոն գազը Եվրոպա է տեղափոխում եւ մեծ օգուտներ է ստանում, այսօր իրենց կապը իրոք ավելի ամուր է, քան Թուրքիայի հետ, Տիկին Տալաքյան, անդրադառնանք ներ քաղաք։ երկները գույն նախադասությունը մի նախադասությունը ավելացնեմ, Թուրքիան, որը Արևմուտքի հետ ունի նորմալ հարաբերություններ, ձեռնտու չի Ադրբեջանի, իսկ այն Թուրքիան, որը ագրեսիվ է Արևմուտքի հետ, այն Ադրբեջանի դաշնակիցն է, իսկ հիմա, քանի որ փորձ է արվում Արևմուտքի հետ կոնստրուկտիվ հարաբերություններ ձևավորել Թուրքիան, ելնելով տնտեսության բարդ իրավիճակից, Ալիևի համար Արևմուտքը, գիտենք, թշնամի է, եթե Արևմուտքն էլ Թուրքիայում է ուժեղանում, պարզ է, որ Թուրքիան էլ դառնում է իրենց համար այդքան ոչ վստահելի։ Հիմա Թուրքիայից, Ադրբեջանից, Ռուսաստանից դեռ վտանգներ սպասվում են Հայաստանին, թե ոչ։ Ռուսաստանից սպասվում են ոչ ռազմական առումով, այսինքն Ռուսաստանը մեր վրա չի հարձակվի, հուսով եմ, իհարկե ռացիոնալությունից ելնելով եմ մտածում, չնայած որ երբեմն ասում են ՆԱՏՕ-ն ուզում է այնտեղ բազա տեղակայել, իհարկե դա հումոր է կարծես, բայց մի կողմից էլ Ուկրաինայի վրա ինչի հարձակվեցին, այսինքն ՆԱՏՕ-ն մոտենում է մեր սահմաններին, հիմա կարող եմ եկել ասել ՆԱՏՕ-ն հարավային Կովկասա գալիս հարձակվում են, չեն կարող ոչինչ ասել, բայց դեռևս տնտեսական վտանգներ, որոնք շատ լուրջ վտանգներ են, մենք խոսեցինք ատոմականից, գույք պարտքի դիմաց դեմես նվիրել են Ռուսաստանին, չէ՞, Ռուսաստանը բոլոր ճնշումները կարող է բանեցնել Հայաստանի վրա, Ադրբեջանը իհարկե վտանգ կա, իրենք չեն էլ թաքցնում, բայց որ ասում են, եթե լավ չեք հասկացել, կկրկնենք, դա է նշանակում, Թուրքիայից չեմ տեսնում վտանգ, որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, հիմա ինձ կարծեմ բա 20 թվականին, 20 թվականին Թուրքիան չի հատել մեր սահմանը, 20 թվականին Թուրքիան օգնել է Ադրբեջանին, դրանք տարբեր բաներ են, հիմա այլ իրավիճակ է, Լեռնային Ղարաբաղը ճանաչված չէր Հայաստանի Հանրապետության դեպքում, իհարկե ես ոչինչ չեմ կարող բացառել, այսօր աշխարհում տարածքային ամբողջականությունը չի հարգվում, բայց ռացիոնալությունից ելնելով եմ ասում։ Տիկին Դալակյան, անդրադառնանք ներքաղաքական թեմաներին։ Հայաստանը կես ամսից ավելի է չունի արդարադատության նախարար, իշխանությունը չկարողանում թեկնածու ընտրել։ Սա ինչպես եք դուք մեկնաբանում, նախընտրահարից չէ՞ որ 15 օր չունենալ նախարար, թե այս իշխանությունը այնպես է աշխատում, որ եթե 15 օր կամ 1 ամիս վարչապետ էլ չլինի, ոչինչ չի փոխվի։ Նախ ներողություն, իմ կարծիքով մենք չենք էլ ունեցել արտադրության նախարար, իհարկե ամենայն հարգանքով խոսքը մասնագիտական որակումների մասին չի, բայց ելնելով արտադատության համակարգում որևէ գործ մինչև վերջ տանելու ցանկությունից, փորձից, գրքերով նկարվելուց եւ արդարացնելուց մարդկանց, որոնք քաղաքական օրենսգրքի բոլոր հոդվածներով անցնում են, հիմա ինչ կապ ունի, որ ընդդեմ չէ մեկը նստած է եղել, մենք չենք էլ ունեցել արտադատության նախարար, հիմա գուցե չեն գտնում հարմար թեկնածու, այս ինչ որ անուններ հնչեցվում է, բայց համենայն դեպս երևի Նիկոլ Փաշինյանը դեռ իր համար վստահելի որևէ մեկին չի գտել, բայց այն որ այդ պաշտոնը շատ կարևոր է, բայց այդ վեդինգ, լուստրացիա, այս բոլոր դատական գործերի ցախողում, այդ ամեն ինչը արտադրության նախարարի հետ է կապված, այնպես որ չգիտեմ, սա շոու էր թե չէ, փոխել է նախին արտադրության նախարարին, թե կարող է մի բան էլ բարձրել իր վրա, ես այդքան անվտանգ չի նախին արտադրության նախարարը, որովհետև կարող է ընտրություններից առաջ որոշեն, որ ամբողջ մեղքը բարձեն իրա վրա, իհարկե ինքը մեղավոր է, որ արդարադատություն չի իրականացվել, բայց ես չեմ կարծում, որ նա կարող էր այդպես վարվել առանց ղեկավարության թույլ տվության, ուղղակի ինտրուցիոններն են մոտենում, անհրաժեշտ է ժողովրդին ցույց տալ, որ մենք տեղյակ չենք, որ չի կատարվում արդարադատություն,
Եվ ընդհանուր այս իշխանության առանձին ներկայացուցիչների պահվածքը ինչպես է գնահատում, օրինակ հոկտեմբերի 15-ին ազգային ժողովում ականատես եղանք, թե ինչ է լինում, Հարգիշտի Քյարամյանի քնչական կոմիտեի նախագահի եւ պատգամավոր Հովիկ Աղազարյանի միջեւ, ինչպես համացանցում են գրում մարդիկ, տղայական քուչի մակարդակի խոսակցություններ էր, երբ օրինակ, չգիտեմ, Հարգիշտի Քյարամյանը մատով ցույց է տալիս պատգամավորին և ասում է «Սև շորով պատգամավոր, քո հետ եմ»։ Այնտեղից բղավում են, որ քո սենյակում չես, և ամենաուշագրավը այս պատմության մեջ, որ ինչով նաև կարծում եմ, որ ստվերվեց այս աղմուկ աղաղակի մեջ այն էր, որ Հարգիշտի Քյարամյանը հայտարարեց, որ Հովիկ Աղազարյանի որդու գործով իրեն միջնորդում են քայլեր անել։ Դուք ընդհանուր ինչպես եք այս երևույթը գնահատում, մեկնաբանում։ Հեստ ամենք մի քանի խնդիր ունենք էթիկայի կանոններին չտիրապետելուց մինչև քրեական գործերին միջամտություն, ինչը ևս քրեական պատասխանատվություն է ենթադրում։ Նախ, ինչ վերաբերում է էթիկայի կանոններին, այն օրն էլ հանրային հեռուստաընկերության եթերում բանավեճ էր, Եվրամիություն թե ԵԱՏՄ խորագրով, էլի իրար չէին լսում, վիրավորում էին, չի կարելի, էլի այդ սալավյովական հաղորդման ձևերը չարժի մեր Դե բայց մտքերը։ փորձագետի պահվածքն այլ է եթերում, խորհրդարանում պաշտոնյայի պահվածքը լրիվ այլ կերպ են կալվում։ Հասկանում եմ իհարկե, իհարկե չեմ ողջունում այդ անձնավորության պահվածքը։ Ես նույնիսկ հիշում եմ, իրեն մեղադրանքներ էին հնչեցնում այս իշխանությունները, հիշում եք Արցախում լրտեսության հետ կապված, հիշում եք, չէ՞, ես սխալ չեմ ասում։ Հետո այս անձնավորությունը նորից դարձավ քնչական կոմիտեի ղեկավար, չգիտեմ, ես արդեն Նիկոլ Փաշինյանին է պետք է ուղղել այս հարցերը, հատուկ քնչական զարգացման։ Գիտեք, այստեղ խնդիրը որն է։ Ես կարծում եմ Փաշինյանը վերահսկողության տակ է պահում այս իրավիճակը, նա ցանկանում է ցույց տալ, որ տեսեք, մենք իրար հետ վեճել ունեն, այսինքն այդպես ամեն ինչ միանշանակ չի, մենք էլ մեր մեջ ենք ընդդիմություն, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը ինքն էլ ինքնիրան քննադատում է, չէ՞, կառավարության նիստում երբեմն, այսինքն քանի որ երկրում չկա անդիմություն, ամեն դեպքում խորհրդարանական, նաև այսպիսի խաղերով փորձում են ցույց տալ, որ ԿՊ-ի ներսում են կանտարած ձայնություններ։ Նույնը վերաբերում է արտադրության նախարարին փոխելու հարցին։ Հիշում եք, ստորագրա հավաք էին անում, մի մասն ասում էր մենք կողմ ենք, մի մասն ասում էր դեմ ենք։ Ես սա լուրջ չեմ ընդունում, ես չեմ կարծում, որ ԿՊ-ում կան խմբակներ կամ ինչ որ մի խմբակ, նույնիսկ եթե կա, կարող է Փաշինյանին հակաճառել, ես այդպիսի բան չեմ կարծում։ Բայց իհարկե տգեղ, այսինքն եթե դուք խոստովանում եք, որ իշխանության մեջ արդեն կա պատրոնաժ, այսինքն զանգահարում եք եւ ինչ որ հարցեր եք լուծում, այդ նույն անդիմությանն էլ է վերաբերում, այդ անդիմությունն էլ է զանգահարում եւ իրենք ազատվում են պատասխանատվությունից, ուրեմն տրենդ իրար հետ բիզնեսներ են անում, վաղեմության ժամկետի հիմքով բոլորը արդարացվում է, սա խոսում է արդարադատության համակարգում անիշխանության քաոսի մասին։ Եվ սա Նիկոլ Փաշինյանի հեղինակության համար, եթե ինքը կարծում է, որ լավ է, ցույց է տալիս, որ այստեղ իրենց մեջ դեմոկրատիա է եւ կան տարբեր կարգիքներ, ժողովրդի աչքին սա ցույց է տալիս, որ երկրում չկա օրենք, չկա լյուստրացիա, այդ ամեն ինչը փուչիկ էր, որ մուրճով կգանք, կդատենք, որը մեկն էլ չի դատվել, չի էլ դատվելու, քանի կա այս իշխանությունը եւ քանի կա այս ընդդիմությունը։ Դրա համար մեր գլխավոր խնդիրն է ձևավորել այլընտրանք, ձևավորել երրորդ ուշ մեր ասելով ժողովրդի, որ այս հարցերը կարգավորվեն, որովհետև 6 տարի որևէ քրեական գործով վճիռ չկայացնել, հետո էլ պարզվի ազգային ժողովում իրենք էլ են փորձում օգտվել, չնայած բոլորն է գիտեին, որ կոռուպցիան էլ չի վերացվել, էլի հովանավորությունն էլ շարունակվում է։ Տեսնենք, էթիկայի հարցը ժողովը պիտի զբաղվի այդ պաշտոնյայով, եւ Նիկոլ Փաշինյանը պիտի իր գնահատականը տա, որովհետև դուք ճիշտ եք, ազգային ժողովը ամենաբարձր ամբիոնն է այս երկրում, եթե դա պիտի դարձնել բիսետկայի մակարդակի, ասեք, նարկումների վայր, սա արդեն Հայաստանի Հանրապետության հեղինակության համար մեծ հարված է։ Եվ այն, որ հայտարարում է քնչական ծառայության ղեկավարը, որ պատգամավորի որդու հետ կապված միջնորդություն է եղել, որ տղայի գործով մեքենաները բաց թողնեն, սա կարծում եմ ավելի մտահոգիչ է, այսինքն ինչ է ստացվում, ինչի դեմ 18 թվականին պայքարում էին, Զանգովի արդարադատություն, ընտրյալներ, չընտրյալներ, հիմա էլի հետ է վերադարձել այս իշխանության, հա, մոտ է գործիքակազմը կիրառվում։
Դե սա առաջին դեպքը չի, ով ասել հետ է վերադարձել, եւ չի էլ գնացել, որ հետ վերադառնա, որովհետեւ շատ են հրապարակումները, չէ՞, որ էլի կոռուպցիան կա, էլի ծանոթ խնամի բարեկամները պաշտոնների են նշանակվում, էլի տենդերներ են շահում, այդ նորությունը, նույնիսկ Ալեն Սիմոնյանին էին հասել մինչև, հիշում եք, այսինքն նախ Նիկոլ Փաշինյանը սրանով նաեւ գործիքներ է ձեռք բերում երկուսակցության անդամների վրա, ճնշման, որ ահա, այսպիսի բան կա, եւ երբ որ իրեն պետք լինի, ինչպես Միքայել Մինասյանի եղբոր հետ արեց, կազատվի այդ պաշտոնյաներից, այդ կնե կոմպրոմատներն էլի հավաքում են, հետո մեկ էլ հանկարծակի պարզվում է, որ իրենք չեն իմացել դրա մասին։ Իսկ ինչ վերաբերում է այս գործին, գիտեք, ես չեմ ուզում անմեղության կանխավարկածը խախտել, հովի կաղազանը պիտի բացատրություն տա, ես չգիտեմ, այնտեղ ինքը հերքել է, թե Քյարամյանի որ դիմել են, ինքը արել է ինչ որ մի բան, թե մերժել է, հիմա կարող է պարզվի չի մերժել, այդ խնդրանքը կատարել է, այսինքն այս հարցը դեռ պետք է պարզել, եւ հովի կաղազանը պիտի բացատրություն տա, միայն դրանից հետո մենք կարող ենք այստեղ ուրեմն ինչ որ դատողություններ անել, թե չէ հիմա կարող է դա ճիշտ չի, մի բան ասենք, հետո էլ մեզ մեղադրեն պարտության համար, թող Աղազարյանը պատասխանի, դրանից հետո կհասկանա։ Գիտե՞ք, պատասխանի Քյարամյանը, թե ինչ քայլերի է դիմել, որովհետև նա պարտավոր էր ոչ միայն չկատարել խնդրանքը, այլև դիմել պատասխանատվության ենթարկելու համար Պաշտոնյայի, որը հովանավորչություն է փնտրում, թե հիմա ինչ է հիշել այդ նոր ազգային ժողովում, անհասկանալի է։ Դե այն հանդերձ այդ հայտարարությունը տեղի ունեցել գլխավոր դատախազի ներկայությամբ, հույս ունենանք, որ գլխավոր դատախազությունը լուրջ ու անտարբեր չի մնա, ինչպես որ անտարբեր մնաց Վահան Քերոբյանի այն հայտարարության հետ կապված, որ ԱԱՀ տնօրեն Արմեն Աբազյանը դիմել է իրեն անձանց պաշտոնների տեղավորելու հարցով։ Բանկ Միրակոսյան գլխավոր դատախազը ունեց հարցերի շուրջը անտարբեր մնացել միլիարդավոր դոլարների, այդ ինչ հարց է, որ տարբեր մնա, իհարկե անտարբեր կմնա։ Լավ, անցնենք առաջ, տեսնենք ինչ կլինի։ Շնորհակալություն Տիկին Դալակյան հարցազրույցի համար։ Շնորհակալություն։